քրեական դատավարության այսպես ասած քրեական դատավարության վերաբերյալ ես ուսումը եմ դիտելիքներ ստացել պրոֆեսոր Ղանդարյան ես շատ ուրախ եմ իրական մեր քրեական դատավարության վերաբերյալ պատկերացումը շատ տարբեր ես իրականում ես հարցը հետևորական եմ ներկայացնում Ուրեմն կենտրոնացի դոստոմայի վերաբերյալ ես նախորդ միջնորդության ժամանակ հանգամանք որպես նոր չեմ ներկայացել դա ֆիքսեն շատ հստակ է ասել Ես նախորդ միջնորդության ժամանակ հարգելի դատել չեմ ներկայացրել այս հիվանդության պայմաններում ինչպիսի հետևանքներ կարող է առաջացնել ես չեմ ներկայացրել դա դու քննարկման առարկա դա չի դարձել ես այսօր եմ դա ներկայացնում ու դուք այսօր այս միջնորդության այսպես ասած քննարկումը թողելով առանց քննության պատճառաբանում եք որ ես ներկայացնում նույնատիպ հանգամանքներ եւ նոր հանգամանք որպես այդպիսի չկա Հարցս գրետորական է նորից ես կենդացտոս օմայի եւ ցանը հետեւան առաջացնող կյանքի եւ առողջության համար ներկայացել եմ նախորդ միջնորդության ժամանակ թե ոչ պատասխանը շատ արդյունահայտ է ոչ դրա համար եմ ասում որ մոտ այնպիսի տպավորություն է որ դուք միջնորդությունը չեք լսել հաջորդը ես ախր այլ հիվանդություններ եմ թվարկում կապված շաքարակը գերծի գերաճի հետ կապված շաքարային դիաբետով սուպորտված նոր հիվանդության հետ դիաբետիկ նեֆրոպաթիայի որը նախորդ միջնորդության ժամանակ ներկայացված չի եղել սա նույնպես նոր հանգամանք է որտեղ նոր հիվանդության հայտնաբերում կա դուք ասում եք նույնատիպ հանգամանք չէ լուրջ չէ հիմա ես հայերեն կարդալ չգիտեմ կամ չեմ հասկանում կամ որևէ մեկը այստեղ ես այլ բան եմ ներկայացում դուք ասում եք նույնատիպ Հավիտա գիտեք ինչ ես 2018 թվականին երբ որ Հայաստանի Հանրապետությունում այս անվորակ նշանակողությունը երբ որ տեղի ունեցավ կրկնում եմ անվորակ ես այդ պահին սկսած դեկտեմբեր ամսից Հայաստանի Հանրապետությունում աշխատել եմ ես չեմ վախենա կրկնեմ 10 նիշը դա կասեմ բոլոր գրեթե համապատասխան քրեական քաղաքական գործեր եւ բոլորը դա գիտեն Արմեն Գևորգյանի շահի պաշտպանությունն եմ իրականացրել, Արուշ Արուշանյանի, Արմեն Չարչյանի, Վասկե Մանուկյանի, լիքը այն անձանց պաշտպանությունը, որոնք ենթարկվել են քաղաքական հետապնդումներին։ Տեսել եմ այդ քրական գործերով ամեն ինչ։ 4 տարի տեսել եմ ամեն ինչ։ Ես դուք վստահ եմ, դուք գիտեք, որ ես անցել եմ ամեն հնարավոր բաների միջով։ Որ այս պետությունը տվյալ անձանց համար ստեղծել է Բայց ես խայտառակ իրավիճակ։ Ես երբևէ դեռ չեմ համբերել։ Ասածս կլինի շատ պարճ։ Ու ես դատական նիստերի դահլիճը տվել եմ։ Ես մի բան կասեմ, վախեցեք Աստծուց հարգել դատարան։ Եվ ես շատ եմ ափսոսում, որ պետությունը ձեզ հնարավորություն է տվել այդ պատմությանը գրել։ Եթե կարելի է։ Պարոն Ալեքսանդրյան, Ես ձեզ արդեն չեմ դուք սանկցիա կիրառել։ Ես ձեզ տեսով օրինական դատարան չեմ տեսնում, իսկ սկզբանե չեմ տեսել։ Իմ դիտորոշումը պնդում եմ, դուք իմ համար այդ ուղղակի որպես ձեր նկատմամբ դատարան սանկցիա կիրառում նկատողությամբ տեսքով շարունակում եմ ես եթե